Իշխանությունների հաստ աղիքում տեղավորված Ստյոպա Սաֆարյանը վերջերս գրառում էր արել իր ֆեյսբուքյան էջում։ Բովանդակությունը մոտավորապես էսպես էր, որ Սամվել Կարապետյանը կամ պետության հետ կգա համաձայնության հեծի առք ու վաճառքի հետ կապված, այսինքն գնի հետ կապված կգա համաձայնության, կամ գնի հետ կապված համաձայնության, եթե չեկավ Սամվել Կարապետյանը, հեծը կազգայնացվի։ Փորձեմ ավելի մանրամասն մեկնաբանել ինչի մասին է խոսքը, ինչ է նշանակում հեծը կազգայնացվի, այսինքն մենք ոչ թե կգնենք հեծը Սամվել Կարապետյանից, այլ կխլենք նրա ձեռքից։ Հիմա եթե դու նույնիսկ այս այսօրվա իշխանություններին ես սատարում, հույսեր ես կապում նրա հետ եւ հավատում ես, որ այս այսօրվա իշխանությունները անկեղծ են իրենց բոլոր մղումների մեջ, ինչ ես կարծում, օրինական է արդյոք մարդու սեփական բիզնեսը, որը ինքը տարիներ շարունակ տանջվել է, ճկռել է ու ստեղծել է այդ ամեն ինչը, օրինական է արդյոք նրա ձեռքից այդ ամեն ինչը ուղղակի վերցնելը։